Armenia TV-ն եւ PM Publishing House-ը ներկայացնում են Նանե հերուստահանդեսը։ Ծրագրի գործընկերն է Jazzve սրճարանների ցանցը։ Բախվել հանգստյան օրերին։ Հնարավորությունները բազմաթիվ են։ Գիրք կարդալ, զբոսնել, շփվել ընկերների հետ։ Ես առաջարկում եմ միանալ մեզ։ Եթերում Նանեն է, ողջույն։ Դիտեք այսօր Նանեի եթերում։ Նոր բաղադրատոմս իսպանական խոհանոցից։ Սրտի խնդիրների ախտորոշման նորագույն լաբորատոր մեթոդները։ Մարմնի մաշկի թերությունների շտկում նորագույն ապարատային մեթոդով։ Վահանաձև գեղձի խնդիրներ, որոնք են նախանշանները։ Աբո Խալաթյանը թատրոնի, երգի, դրամատիկ դերերի եւ ընտանիքում իդեալական հոր կերպարի մասին։ Կնոջը նեղացնելը վտանգավոր է, քանի որ նա կարող է վրեժ լուծել խոհանոցում։ Այսօր մեզ մոտ բարեբախտաբար տղամարդ խոհարար է, որին մեր հեռուստադիտողներն արդեն ծանոթ են։ Նանեի խոհանոցում այսօր Casa de España ռեստորանի շեֆ խոհարար Արտակ Հակոբյանն է։ Ողջույն Արտակ։ Այսօր պատրաստելու ենք մսային ուտեստ։ Այո, ուտեստը կոչվում է Տերնելա ալա Իսպանյոլա, այսինքն հորտի միս իսպանական տարբերակով, որի համար մեզ անհրաժեշտ է հորտի փափկամիս, իսպանական չորիզո երշիկ, նախապես խաշված սպիտակ լոբի, սող սխտոր, վխպեղ, կանաչի, տակդեղ և պատրաստված լոլիկ։ Կարող եմ սկսել, ես կարող եմ օգնել։ Դուք կարող եք կտրատել կանաչիները։ Ինչպես միշտ թեթև գործը ինձ է բաժնում։ Այո։ Այսքանը բավական է։ Մի քիչ ավելի վերցրեք։ Սոսը շնորհատում ենք որ շատ մանր, կիսաուղակների։ Ի դեպ ասեմ, որ ուտեստը բավականին երկար է պատրաստվում։ Արտակ, որքան հասկանում եմ, բավականին կալորիական ուտեստ է։ Որքան կալորիա ունի այս մեկ չափաբաժինը։ Եթե հաշվարկենք 100 գրամի մասով, մոտավորապես 1500 կիլոկալորիա 100 գրամի հաշվարկով։ Որովհետև եվրոպական շատ խոհանոցային հաղորդումներում ընդունված է կալորիաները կողք կգրել։ Քանի որ եվրոպացիները մի քիչ ավելի, այսպես ասած, ծեղրված են կալորիաների հաշվարկման վրա, կարող է ինձ մոտ ընդունված է, իսկ մեզ մոտ այդքան չենք սևեռնում։ Առհասարակ ես նկատել եմ խանութներում շատ երկար նայում են տուփի վրա, ինչ է գրված, ինչքան կալորիա է, մի խոսքով մանրամասն ուսումնասիրում են, կարծես գրադարանում լինեն։ Եթե մարդիկ այդքան հետաքրքրասեր են եւ իրենց հետաքրքրում է ինչով են սնվում, դա ինձ թվում է վատ չէ։ Այո, դա շատ կարևոր է, կարծում եմ։ Ես վերջացրել եմ։ Այո, կտրատում ենք չորիզոն, նույնպես ոչ շատ բարակ կտորների, ֆոտոյի կբաժանենք այսպես եռանկյունատեսկ կտորների։ Այս ուտեստը ձեզ մոտ հաճախ են պատվիրում։ Այո, սկսած այս ամսվա սկզբից, նոր ճաշացանկում այն ներառված է և բավականին այս կարճ ժամանակամիջոցում հասցրել է վայելել։ Եվ քանի որ սա ձեր կերակրատեսակների մեջ ամենաերկար պատրաստվող ուտեստներից մեկն է, դուք ասում եք, մենք էլի տառապեցինք։ Չէ, մենք մեր գործից միանշանակ չենք դժգոհում, մենք պատրաստենք մեր ցանկացած ուտեստ մեծ սիրով մատուցել։ Եվ ինձ թվում է վերջ նախապատրաստական աշխատանքները ավարտեցինք, կարող ենք տեղափոխել ջերմային մշակում։ Ինչ ենք տանում ես հետ, ամբողջը։ Ամբողջ մթերքն է, այո։ Գնաց։
գրեթե պատրաստ է։ Մնում է հեղափոխենք մատից, որ ապսերի մեջ։ Ընդունենք այսպիսի կերամիկական ապսե։ Կարող է պատժել որևիցե մեկին խոհանոցում։ Երբևէ եղել է, որ դու օրինակ շատ կծու դնես ճաշատեսակի մեջ եւ այսպիսով պատժես ինչ-որ մեկին։ Սովորաբար տեստի միջոցով պատժել այդքան ճիշտ չեմ համարում ես, բայց կարող են լինել նենք մարդիկ կամ կանայք, որ կարող են պատժել։ Կանայք ինչեր ասես, որ չեն ասում։ Այո, համոմիտ եմ ես այդ։ Ավելացնենք մի փոքր կանաչի եւ մի փոքր կարմիր թղթեր։ Մեր ուտեստը պատրաստ է, խնդրեմ, տերները ալա Իսպանյոլա։ Շնորհակալ եմ արտակ այս համեղ ուտեստը մեզ համար պատրաստելու համար, իսկ մեր սիրելի հեռուստադիտողները թող շտապեն գրանցել Բաղադրատոմսը հեռուստաէկրաններին եւ անպայման պատրաստել։ Բարի ախորժը։ Տերները ալա Իսպանյոլա։ 400 գրամ հորթի փապկամիս, 60 գրամ չորիզո, 120 գրամ լոլիկի պահածո, 60 գրամ սպիտակ լոբի, 80 գրամ թարմ պղպեղ, 50 գրամ սող, 30 միլիգրամ ձիթապտղի յուղ, 20 գրամ սխտոր, 20 գրամ կանաչի։ Սովորույթները ձևավորվում են երիտասարդ տարիքում, իսկ դրանց հետևանքները հայտ են գալիս հասունության շրջանում։ Պարբերաբար հետազոտվելու մշակույթը ազատագրում է մեզ առողջական շատ ռիսկերից։ Որոնք են ժամանակակից լաբորատոր ախտորոշման մեթոդները սրտաբանության ոլորտում։ Այսօր այս թեմայի շուրջ կզրուցենք Էկոսենս ախտորոշիչ կենտրոնի սրտաբան, բժշկական գիտությունների թեկնածու Զարուհի Հովեսյանի հետ։ Ողջույն Տիկին Հովեսյան։ Բարև ձեզ։ Սիրտանոթային համակարգի հետ կապած խնդիրները ամենահաճախակի հանդիպող խնդիրների շարքին են դասվում։ Նրանք ազդում են ոչ միայն կյանքի որակի, այլև կյանքի տևողության վրա։ Երբ հիվանդը սուր գանգատներով դիմում է բժշկի, ինչ հետազոտություններ են կատարվում։ Արդյոք կան լաբորատոր մեթոդներ, որոնք կարող են օգնել ճիշտ ախտորոշում կատարելու համար։ Երբ հիվանդը սրտի ցավերով դիմում է սրտաբանի, առաջին հերթին անցկացվում է էլեկտրասրտագրություն եւ էխոսրտագրություն, հարաբերելով դրա արդյունքները նրա գանգատների հետ, մենք արդեն նախատեսում ենք սրտամկանի սուր ինֆարկտը։ Նման դեպքերում պացիենտը շտապ տեղափոխվում է հիվանդանոց սրտաբանական բաժանմունք, որպեսզի կատարվի կորոնարու անգիոգրաֆիա եւ ինչքան հնարավոր է արագ բացվի փականոթը եւ ստենտավորվի այն։ Սակայն լինում են դեպքեր, երբ էլեկտրասրտագրության վրա փոփոխությունները չնչին եւ ստույգ ախտորոշել ինֆարկտը էլեկտրասրտագրությամբ եւ էխոսրտագրությամբ վերջնական հնարավոր չի։ Այդ դեպքերում օգնության է գալիս լաբորատոր տեստը, որը կոչվում է տրոպոնինային տեստ։ Դա հենց սպეციფიկ սրտամկանի սուր ինֆարկտի մարկերն է, որը մեր կենտրոնում կատարվում է տրոպոնինի high sensitive տեստը բարձր զգայունության, որը 40 րոպեվա ընթացքում մեզ օգնում է ախտորոշել սրտամկանի սուր ինֆարկտը կամ սուր կորոնար սինդրոմը կամ բացառել այն։ Սիրտանոթային խնդիրներով հիվանդները շատ հաճախ երկարատև օգտագործում են ասպիրին։ Կա արդյոք որոշակի տեստ, որի միջոցով կարելի է վերահսկել ասպիրինի էֆեկտիվությունը։ Այո, ասպիրինը գրեթե ամենահաճախ նշանակվող դեղերից է սիրտանոթային հիվանդությունների դեպքում։ Դա լուրջ հարց է, որ որոշակի խումբը հիվանդների ունի կայունություն, ռեզիստենտականություն ասպիրինի հանդեպ։ Որոշ տվյալներով ըստ տարբեր էթնիկ խմբերի, ըստ տարբեր հեղինակների հետազոտությունների, մոտ մինչև 40% կարող է դա լինի ոչ էֆեկտիվ։ Պացիենտը լինի կայուն այդ թերապիայի հանդեպ։ Այսինքն նա խմում է ասպիրինը, բայց նա էֆեկտիվ չէ, լիարժեք իր ֆունկցիան չի կատարում հակաագրիգանտ օրգանիզմում։ Մեր լաբորատորիայում կա այդպիսի տեստ, եթե այդ տեստի արդյունքում ստացվում է, որ հիվանդը կայուն է ասպիրինի հանդեպ, նման դեպքերում պետք է ասպիրինը փոխարինել
ուրիշ հակագրիգանտ տեղամիջոցով։ Սրտամկանի ինֆարկտ տարած եւ ստենտավորված պացիենտներին նշանակվում է երկարատև բուժում տրոմբոտիկ մարդություններից զերծ մնալու համար։ Սակայն լինում են դեպքեր, երբ ստենտը փակվում է։ Ինչի հետևանքով է դա տեղի ունենում եւ ինչպես կարելի է կանխարգելել։ Այո, լինում են դեպքեր, երբ ստենտը փակվում է։ Դա կարող է տեղի ունենալ, եթե հիվանդը կանոնավոր չի խմում դեղորայքը, կամ երբ որ նա խմում է կանոնավոր երկակի հակաագրեգանտ դեղորայքը, դա կարող է տեղի ունենալ, երբ կլոպիդոգրելը ոչ լիարժեք էֆեկտիվ է օրգանիզմում։ Կլոպիդոգրելի էֆեկտիվության վրա ազդում են շաքարային դիաբետը, տարիքը, երիկամային անբավարարությունը։ Բայց կան նաև գենետիկ գործոններ, որոնք կարող են ազդել կլոպիդոգրելի էֆեկտիվության վրա։ Կլոպիդոգրելը, երբ մարդը ընդունում է եւ ներծծվում է իր արյան մեջ, մոտ 85%-ը որպես ոչ ակտիվ նյութ դուրս է մղվում օրգանիզմից։ Իսկ այն 15%-ը փոխակերպվում է որոշակի ферմենտի ակտիվության շնորհիվ ակտիվ մետաբոլիտի։ Եվ այդ բիոակտիվ նյութը արդեն անում է իր հիմնական հակագրեգանտ աշխատանքը։ Լինում է դեպքեր, երբ գենետիկորեն այդ ферմենտը ակտիվ չէ, որը փոխակերպում է կլոպիդոգրելը։ Եվ մեր լաբորատորիայում հնարավորություն կա կատարելու ֆարմակոգենետիկ տեստը PCR մեթոդով, որը պատասխանում է այդ հարցին, ակտիվ է այդ գենը, այդ ферմենտի, որը փոխակերպում է կլոպիդոգրելը եւ դարձնում ակտիվ դեղանյութ, թե ոչ։ Եվ ըստ դրա արդյունքների, եթե այդ գենը ցածր ակտիվության է, ապա հիվանդին առաջարկվում է օգտագործել որպես հակաագրեգանտ ոչ թե կլոպիդոգրելը պլավիքսը, այլ հակաագրեգանտ դեղամիջոցներ, որոնք են ցիկագրելորը եւ պրազուգրելը։ Եթե միջին ակտիվության է այդ ферմենտը մեր մարդու օրգանիզմում, այդ դեպքում կարելի է դոզան կրկնապատկել։ Իսկ եթե լիարժեք ակտիվ է այդ ферմենտը, այդ դեպքում մարդը վստահ կարող է խմել, օգտագործել կլոպիդոգրելը եւ վստահ լինել, որ այդ դեղամիջոցը իր հիմնական ֆունկցիան կատարում է, այսինքն պաշտպանում է ստենտի թրոմբոզից։ Իսկ որ դեպքերում է հատկապես ցուցված կլոպիդոգրելի ֆարմակոգենետիկ թեստը։ Ըստ եվրոպական սրտաբանների միության ցուցումների եւ ամերիկյան սրտի ասոցիացիայի ուղեցույցների կան որոշակի դեպքեր, որ դա պարզապես ցուցված է։ Երբ ստենտը տեղադրված է ձախ կորոնար զարկերակի ցողունում հիմնական կամ ցողունի բիֆուրկացիայի վրա, երբ ստենտավորված է միակ անցանելի անոթը մարդու մոտ, եւ երբ նախկինում մարդը ունեցել է արդեն ստենտի թրոմբոզ, նաև ուղեկցող հիվանդություններից, եթե նա ունի շաքարային դիաբետ կամ երիկամային անբավարարություն, տվյալ դեպքերում դա պարզապես անհրաժեշտ է կատարել։ Խիստ ցանկալի է կատարել իհարկե բոլոր ստենտավորված պացիենտներին, հատկապես դեղապատ ստենտերով ստենտավորված, որոնք մի տարուց ավել ըստ ուղեցույցների պետք է մշտական օգտագործեն կլոպիդոգրել պլյուս ասպիրին կոմբինացիան։ Կան նաև սիրտանոթային խնդիրներով որոշակի հիվանդների խումբ, որոնք ընդունում են վարֆարին։ Իսկ որ դեպքերում է ցուցված վարֆարինի ֆարմակոգենետիկ թեստը։ Այո, դրանք են թրոմբոզով հիվանդները, սրտի փականները պրոտեզավորված հիվանդները, շողացող արիթմիայով հիվանդները։ Վարֆարինը դա անտիկոագուլյանտ դեղամիջոց է, պրեպարատ, որը կանխարգելում է թրոմբոեմբոլիկ բարդությունները։ Վարֆարինը մի քիչ դժվար է դոզավորել, որովհետև մի քիչ այս կողմ, այն կողմ արդեն տալիս է բարդություններ։ Վարֆարինի դոզավորումը մենք հիմնվում ենք ՄՆՀ-ով, երբ պացիենտը երբ խմում է, օգտագործում է վարֆարին, յուրաքանչյուր 10 օրը մեկ պետք է հանձնի արյուն մակարդելության, միջազգային նորմալավորված հարաբերությունը պետք է որոշվի նրա, որը պետք է լինի 2-ից 3-ի սահմաններում։ Իսկ եթե մի քիչ այն կողմ է անցնում այդ ՄՆՀ-ն, արդեն ավելանում է արյունահոսության ռիսկը, եւ այդ դոզան կարգավորելը այդքան էլ հեշտ չի եւ մշտական հսկողություն է պահանջում։
Ca մեզ մոտ նաև ֆարմակոգենետիկ վարֆարինի տեստը, որը օգնում է առաջնային սկզբնական դոզան ճիշտ ընտրել հիվանդի մոտ, երբ որ պացիենտը նոր պետք է սկսի օգտագործել վարֆարին, որպեսզի նա լինի էֆեկտիվ եւ չունենա բարդություններ։ Այդ հետազոտությունը նույնպես կատարվում է PCR մեթոդով։ Դրա հիմքում ընկած է լուրջ գիտական բազա ունեցող հետազոտություններ, բայց ինքը պատասխանը շատ պարզ ձևով է տրվում, որ այդ ферմենտի ակտիվությամբ ըստ գենոտիպի ինչ դոզայից է պետք սկսել վարֆարինը։ Պետք է նշել, որ այս բոլոր անալիզները պարտադիր պետք է նշանակի բժիշկը ըստ տեղամիջոցների ընդունման տևողության, ըստ կոմբինացիայի, նայած ինչ նպատակ է հետապնդում բժիշկը։ Եվ վերջին հարցը Ստիկին Հովեսյան, ինչ հաջողականությամբ է անհրաժեշտ անցնել այս թեստերը։ Ֆարմակոգենետիկ թեստը կատարվում է 1 անգամ ընդամենը։ Ինքը կլոպիդոգրելը, պլավիքսը, թանկարժեք դեղ է։ Եվ ստենտավորված հիվանդը պետք է 1 տարուց ավել օգտագործի այդ դեղը։ Եվ շատ նպատակահարմար է նախնական հանձնել այս անալիզը, որպեսի վստահ լինել այդ ամբողջ բուժման ընթացքում, որ կլոպիդոգրելը իր ճիշտ ֆունկցիան հակաագրեգանտ կատարում է օրգանիզմում եւ ապահով լինել բուժման արդյունքների համար։ Շնորհակալ եմ Տիկին Հովեսյան հետաքրքիր եւ բովանդակալի ծրույցի համար։ Հուսով եմ մեր հերոստատիտողները ճիշտ խորհուրդներ քաղեցին մեր այսօրվա ծրույցից, իսկ ձեր հիվանդներին մաղթում եմ շուտ ապույտ ապաքինում։ Շնորհակալություն այս նորարական թեմային անդրադառնալու համար։ Հուսով եմ մեր հիվանդները արագ ապաքինվեն, իսկ բժիշկներն էլ ավելի մեծ տեղ կտան այս նոր լաբորատոր թեստերին, իրենց բուժումը դարձնելու ավելի էֆեկտիվ։ Կնոջ մարմինը տարիների ընթացքում ենթարկվում է տարաբնույթ փոփոխությունների. հղիություն, քաշի փոփոխություններ, վիրահատություններ եւ այլն։ Այս ամենի հետևանքով առաջացած մարմնի թերությունները անհանգստացնում են շատ կանաց։ Բարեբախտաբար այժմ դրանք շտկելի են նորագույն մեթոդների շնորհիվ։ Տերմաշ լիֆտինգ։ Սա է մեր այսօրվա հետաքրքրության թեման։ Այն վերջին շրջանում բավականին ակտուալ է դարձել ողջ աշխարհում եւ կիրառվում է ինչպես դեմքի, այնպես էլ մարմնի թերությունները շտկելու համար։ Մենք գտնվում ենք Ջոն Ռիկ կենտրոնում եւ տերմաժի մասին ենք այսօր զրուցելու կենտրոնի տնորեն Արգինե Դավթյանի հետ։ Բարև Արգինե, ես էլի եկա։ Մենք քանի որ այսօր զրուցելու ենք տերմաշ լիֆտինգ, բայց մարմնին վերաբերյալ, ես ակնկալում եմ, որ դու հենց այդ պրոցեդուրան ես իրականացնում։ Այո, ինչպես տեսնում եք, մենք ունենք որովայնի հատվածի հղիության բծերը մաշկի, որոնք մեր տերմաշ սարքը, այսպես ասած, նույնպես շատ էֆեկտիվ պայքարում է այս բծերի մաշկի բծերի դեմ։ Մենք այսօր իրականացնում ենք այս պրոցեդուրան եւ այժմ կտեսնենք ինչպես է այնտեղի ունենում։ Նախքան պրոցեդուրան սկսելը անզգայացնում եք թե ոչ, թե դա ինդիվիդուալ է։ Դա շատ խիստ անհատական է, որովհետև կան հաճախորդներ, ովքեր չեն դիմանում, նույնիսկ շատ թույլ ցավին, այդ դեպքում մենք տեղային քսուկների միջոցով անզգայացնում ենք, իսկ կան հաճախորդներ, ովքեր առաջին տեստային, այսպես ասած, փորձ անում ենք, եթե իրենց համար նորմալ է, ցավը չի անհանգստացնում, ապա շարունակում ենք առանց անզգայացման։ Կարող եք սկսել, ես ընթացքում արդեն մենք ընտրում ենք մարմնի ծրագիրը, դնում ենք մեր պարամետրերը, կարծում եմ բավականին ուժեղ կսկսենք։ Ընտրում ենք գլխիկը, որը մարմնի համար առանձին եւ հատուկ է, որը չափսերով տարբերվում է դեմքի եւ աչքի գլխիկից եւ իհարկե կսկսենք պրոցեդուրան։ Իսկ որքան է տևում պրոցեդուրան։ Դա նույնպես կախված է Հաստորեն ձեր այս այցելուն զգայուն էր։ Բավականին զգայուն էր։ Մենք սկսել էինք առանց անզգայացման, բայց ինչպես տեսնում եք, զգում է։ Ոչինչ։ Մենք մի քիչ պարամետրերը կիչացնենք, որպեսզի ավելի կոմֆորտ լինի հաճախորդի համար։
Իսկ հնարավոր է մեկ պրոցեդուրայից ակնառու փոփոխություններ նկատել, թե սա կուրսային պրոցեդուրա է եւ ընթացքում է արդեն էֆեկտը զգալի լինում։ Դե քանի որ մաշկային բծերը դրանք իրենցից ներկայացնում են արդեն մահացած մաշկ, որը ձգվել է, մաշկային բծերի առաջացման մեխանիզմը, մաշկը ձգվում է դահաղյության շրջանում, ասենք որովայնի շրջանի մեծանալու հետ, մաշկը բնականաբար ձգվում է եւ հորմոնալ ոչ բավարար քանակությունը եւ մաշկի ոչ բավարար էլաստիկությունը վերում է նրան, որ մաշկը հետագայում, երբ արդեն որովայնը չափսերով իջնում է, մաշկը գալիս է հետ եւ չի վերականգնում իր նախորդ տեսքը, այլ ունենում ենք այդ ձգվածությունները, մնում են որպես մահացած մաշկ։ Այդ պատճառով խոսել մեկ անգամյա պրոցեդուրայի էֆեկտիվ մասին կարծում եմ ճիշտ չի լինի, առավել եւս եթե դա վերաբերվում է արդեն տասնյակ տարիներ անց հղիությունից հետո անցած մնացած մաշկային բծերի մասին, եթե դա լինի ներկայի վերաբերվող մաշկային բծերի մասին մի քանի ամսվա պատմություն կամ թեկուզ 1-2 տարի, ապա դեռ կարելի է ավելի հեշտ պայքարել դրանց դեմ, իսկ երկարատև արդեն բավականին անցյալում առաջացած մաշկային բծերի վերացման համար ես կարծում եմ բավականին երկար պետք է պայքարել, եւ դա ոչ միայն մոնոթերապիա դերմաժի միջոցով պետք է իրականացնել, այլ ինյեկցիոն, որոշ դեպքերում նաև քիմիական պիլինգներ, բայց այնուամենայնիվ ես սիրում եմ աշխատել պլազմա լիֆտինգը եւ հատուկ ֆերմինգ կոկտեյլների միջոցով, որոնք իրենց մեջ պարունակում են էլաստին, որը մաշկի վերականգնման համար բավականին մեծ արդյունավետություն ունի, եւ միևնույն ժամանակ մենք ներարկում ենք հենց մաշկային բծերի տակ կամ պլազման կամ ուրեմն մեզո կոկտեյլները, որի վրա նոր արվում է ռադիո ֆրակցիոնալ RF։ Կարծում եմ հեռուստադիտողներին կհետաքրքրի նաև որքանով է անվտանգ այս պրոցեդուրան եւ ունի արդյոք հակացություններ։ Իհարկե, ինչպես եւ բոլոր սարքավորումներով միջամտությունները ունեն իրենց հակացությունները, որոնք խիստ բացարձակ հակացություններ են։ Դրանք այն հակացություններն են, որոնք վերաբերում են բոլոր ճառագայթային միջամտություններին։ Իհարկե, սկսվում է բացարձակ հղիություն կերակրելու շրջան, ճառագայթի նկատմամբ անհատական, ուրեմն անտանելիություն, դա ալերգիկ ռեակցիաներն են որոշ ճառագայթներին, օրգանիզմում որոշ պրոտեզների առկայություն, սրտային առիթմիաներ, մասնավորապես շողացող առիթմիան հանդիսանում է մեր համար հակացություն բացարձակ, եւ մաշկի որոշ մաշկային հիվանդությունների առկայությունը, որի ժամանակ բնականաբար ոչ մի ճառագայթ չի կարելի եւ չենք աշխատելու։ Իսկ սովորական հաճախորդի ոչ մի հատուկ հետազոտություններ անցնելու կարիք չունի, դա կարելի անել ճիշտ գրագետ անամնեզի միջոցով, բժիշկը հաճախորդի հետ ճիշտ կոնսուլտացիայի հարցերի պատասխանները ստանալու հետո արդեն կարող է բացել իրեն անհատական քարտը եւ ըստ այդմ ունենալ հակացություն կա թե չկա։ Եթե կա որոշ հակացություններ, բնականաբար մենք ուղարկում ենք հետագա ախտորոշումների։ Իսկ եթե չկան, ապա սկսում ենք պրոցեդուրան։ Արգինե, մարմնի շատ տարբեր խնդիրների շտկման համար կան շատ տարբեր սարքավորումներ։ Ինչու՞ն է այս սարքի առավելությունը։ Մարմնի շատ տարբեր խնդիրները բնականաբար շատ տարբեր են, սկսած տեղային ճարպային կուտակումներից եւ վերջացած անցանկալի մազերի, ուրեմն արկայությունից եւ վերջացած բնականաբար մաշկային բծերի, ստրիաների, ռաստյաշկաների, որը շատ ավելի ճանաչելի է կանանց կողմից։ Կոնկրետ այս սարքի միջամտությունը եւ պրոցեդուրան միայն վերաբերում վերվում է մաշկային բծերի, մաշկի պիգմենտների եւ մաշկի երիտասարդացման համար նախատեսված պրոցեդուրա, այսինքն այն չի վերաբերվում ոչ մազերի հեռացման եւ ոչ էլ ավելորդ ճարպի կուտակման դեմ պայքարի միջոց։ Իսկ ցելյուլիտի դեմ կարելի է այս սարքի միջոցով պայքարել։ Գիտեք, եթե մենք ունենք ցելյուլիտի արդեն երկրորդ, երրորդ եւ չորրորդ աստիճան, որի ժամանակ ունենք վիզուալ անհարթություն մաշկի վրա տեսնում ենք, ապա այդ դեպքում ոչ իհարկե զուտ ֆրակցիոն ռադիոալիքները մեզ կտան միայն մաշկի երիտասարդացում, մեզ կտան միայն մաշկի տեղային էլաստիկության բարձրացում, որը չի պայքարելու ստորադիր ճարպային ոչ ճիշտ կտրոցների կուտակման դեմ։ Դրա համար գոյություն ունեն, որը մեր կենտրոնում բնականաբար իրականացվում են, հատուկ հակացելյուլիտային մեզոթերապիաներ, ճարպալույծ պրեպարատներ եւ իհարկե սարք, որը շատ լավ պայքարում է դրա դեմ, դա վելաշեյպն է, որի մեջ իդեպ եւս կա ռադիոալիքային ճառագայթներ նույնպես։ Տերմար սարքը կարելի է զուգակցել ապարատային մերսման հետ, այլ սարքերի հետ։ Գիտեք, քանի որ տերմար ֆրակցիոն ռադիոալիքային համակարգի այս սարքի միջամտությունից հետո մենք ունենում ենք մաշկի արտաքին շերտի վնասում, ապա պետք է որոշ ժամանակ հետո նոր կատարել ապարատային մերսման պրոցեդուրան, որպեսզի մաշկը արդեն վերականգնված լինի։ Այդ դուք ասեցիք մաշկի վնասում, ինչ է տեղի ունենում մաշկի հետ։
Concret mașcain bătării chintri uremen levatman, aspes asat mecanisme, hete vialne. Men cu neng mașcain bătăr, vor teh ca arochiusvat, gevneranț mecitehom, gât nu vom arten merat mașca, vor hens mașcain business trian. Veneaselov mașchi, ait arochiusvat, ca ait merat mașchi jezrere, men talisen ca inteh veranorocman nož chatanum. Veranoroc felov, chatan velov, ait mașchi arochi jezre, până când va aincă pocratni, e vait mașchi. Կային բծերը ավելի կնեղանան։ Լավ, իսկ վերքերը լավանալուց հետո կրկնում ենք պրոցեդուրան, թե կարելի է վերքերը չլավացնել եւ անմիջապես անել եւ այդպես է էֆեկտիվ։ Մենք կարող ենք պրոցեդուրան կրկնել 1 շաբաթ կամ 10 օրից, մարմինը առհասարակ 10 օր հետո ենք կատարում պրոցեդուրայի կրկնությունը, այդ ընթացքում արդեն միկրովերքերը բավականին լավացած են լինում եւ միգուցե եւ դա իհարկե խիստ անհատական է եւ միգուցե եւ նրանք ամբողջովին վերականգնված լինեն եւ ոչինչ չի երևա։ Կատարվում է 10 օրը 1 անգամ պրոցեդուրա եւ մարմինն էլ իհարկե այստեղ չկա կուրսային մոտեցում, որովհետեւ ստրիայի վաղեմությունը, ստրիաների քանակը եւ ստրիաների մեծությունը դրանից կախված է մեր պրոցեդուրաների քանակը։ Այս դեպքում փաթեթը կազմվում է խիստ անհատական, դա կարող է լինել 3 պրոցեդուրաներից կազմված եւ կարող է լինել 6 եւ ավել պրոցեդուրաների մի շարան։ Այնուամենայնիվ մաշկի վերականգնման համար մեզ պետք է լինել 28 օր, իսկ կոլագենի արտադրությունը մաշկի, բուն մաշկի մեջ ավարտին հասցնելու համար մեզ պետք կլինի 6-8 շաբաթ։ Այդ ընթացքում մենք պետք է պրոցեդուրան իրականացնենք եւ նոր այդ ընթացքից հետո նոր հասկանալ, որքանով ենք ունեցել վերականգնում եւ որքանով պետք է շարունակել ինքևս պրոցեդուրան։ Հիմա փոխում ենք ուրեմն գլխիկը եւ առհասարակ փոխում ենք պրոցեդուրայի մոտեցումը։ Երբ ավարտում ենք ֆրակցիոն ռադիոալիքային ճառագայթների միջոցով ազդեցությունը, պրոցեդուրայից հետո մենք ունենք մեկ այլ, ուրեմն, գլխիկ եւս, որը իրենից ներկայացնում է cooling RF, սա սառացնող ռադիոալիքն է, որը առաջացնում է համապատասխան զոնայի հյուսվածքների սառեցում։ Քանի որ մենք բարձր ջերմաստիճան ենք հասցրել մաշկին, ապա սա եւ կապահովի կոմֆորտ հաճախորդին, որովհետեւ կսառացնենք եւ այդ այրվելու զգացողությունը չի լինի, եւ իհարկե տեղային կարմրությունը դուրս կգա, որից հետո հաճախորդը կկարողանա գնա իր կենսակերպով ապրի եւ դա չի խանգարի իր առօրյային։ Ես ենթադրում եմ, որ այս սարքը կօգնի նաև սպիերի դեպքում։ Կարելի ասել նույն մեխանիզմն է իհարկե մաշկային բծերի եւ սպիերի տարբերակում, այո, եթե սպին շատ մեծ չէ եւ շատ մեծ վաղեմություն չունի, բնականաբար մենք վնասելով արտաքին շերտը կհասցնենք նրան այն մակարդակին, որտեղ կա մաշկ, ապրող մաշկ, որը կսկսի վերականգնումը իրականացնել եւ սպին կփոքրացնի չափսերով։ Պրոցեդուրան ավարտվում է արդեն։ Շուտով կվերջացնենք, որովհետեւ ցանկացած գլխիկ ունի իր ժամանակային ռեժիմը։ Իսկ ժամանակի առումով որքան է պետք է տևի։ Մոտավորապես այս հատվածը տևողությամբ 30 րոպե։ Շնորհակալություն Արգինե մանրամասը ներկայացնելու համար։ Գիտես Նարա, ես էլ եմ շնորհակալ, որովհետև նոր սարք, նոր process, նոր միջամտություն, շատ շնորհակալ եմ, որ անդրադարձանք այս process-ին։ Ինձ էլ իսկապես շատ հետաքրքիր էր։ Առողջական խնդիրները հաճախ պայմանավորված են աշխարհագրական դիրքով, կլիմայական պայմաններով։ Հայաստանի աշխարհագրական դիրքը բարենպաստ պայմաններ է ստեղծում որոշակի հիվանդությունների զարգացման համար։ Մենք գտնվում ենք օքսիժեն բժշկական կենտրոնում եւ այսօր զրուցելու եմ վահանաձև գեղձի սոնոգրաֆիայի մասին։ Իմ զրուցակիցն է բժիշկ ռադիոլոգ Սիրանուշ Տոնոյանը։ Ողջույն Սիրանուշ։ Ողջույն։ Քանի որ մենք գտնվում ենք էնդեմիկ գոտում, կուզենայի խոսել վահանաձև գեղձի կառուցվածքի եւ ախտորոշման մասին։ Որքանով է անհրաժեշտ վահանաձև գեղձի սոնոգրաֆիան։ Վահանաձև գեղձին ներկայացնում է էնդոկրին գեղձը, որը գտնվում է պարանոցի առաջային հատվածում, կազմված է երկու բլթերից՝ աջ եւ ձախ, որոնք միանում են նեղուցի միջոցով։ Այն ընդգրկում է շնչափողը, իսկ հետևի մակերևույթին նաեւ կարող ենք տեսնել մեկ այլ գեղձեր, զույգ գեղձեր, որոնք կոչվում են հարվահանաձև գեղձեր։ Վահանաձև գեղձը լինելով շատ կարևոր գեղձ, ինչով է այն ավելի կարևորվում, նրանով, որ երբեմն վահանաձև գեղձի հիվանդությունները շփոթում են սրտանոթային համակարգի հիվանդությունները
հիվանդությունների հետ մասնավորության հիվանդությունը, քանի որ գանգատները շատ տարբեր են եւ մենք տեսնում ենք հետևանքները։ Հետևաբար այս հիվանդները բավականին երկար ժամանակ են կորցնում, միջև պարզվում է, որ խնդիրը վահանաձև գեղձում է։ Մենք գտնվում ենք էնդեմիգոտում, այսինքն մեր հողի ջրի մեջ տարիների ընթացքում եւ քանի որ մենք գտնվում ենք օվկիանոսի մակերևույթից բավականին հեռու, յոդը լվացվել է եւ այդպիսի գոտիներում կա յոդի դեֆիցիտ։ Այդ է պատճառը, որ պրոֆիլակտիկ միջոցներից մեկը նաեւ յոդացված աղի օգտագործումն է։ Վահանաձև գեղձի հորմոնների աշխատանքի համար անհրաժեշտ է յոդ։ Երբ յոդը պակասում է, վահանաձև գեղձը ազդանշաններ է ուղարկում հիպոֆիզ կենտրոնական նյարդային համակարգում գտնվող մեկ այլ գեղձի, որը սկսում է արտադրել տիրեոտրոպ հորմոնը։ Սակայն տիրեոտրոպ հորմոնը մշտապես չի կարող աշխատել եւ գալիս է մի պահ, երբ առաջանում է հիպոթիրեոզ։ Ահա այդ պատճառով գոնե տարին մեկ անգամ անհրաժեշտ է կատարել պրոֆիլակտիկ հետազոտություն, այսինքն հայտնաբերել խնդիրները դեռևս սուբկլինիկական փուլում, որովհետեւ երբ որ նրանք գտնվում են դեռևս այդ փուլում, այսինքն փոքրիկ այն օջախային փոփոխությունները, կոլոիդները, նոր սկսվող խնդիրները, ունենալով սոնոգրաֆիկ լավ սարք, կարելի է դրանք ժամանակին հետազոտել, այսինքն սննդակարգի միջոցով յոդի պրեպարատներ նշանակելով կարող են ուղղակի կանխել հետագա զարգացումը հանգույցների առաջացումը և հորմոնալ պրեպարատների ընդունումը։ Իսկ որ տարիքից կարելի է սկսել վահանաձև եղձի հետազոտությունը։ Գեղձի հետազոտությունը անհրաժեշտ է կատարել յուրաքանչյուր տարիքում, սկսած ներարգանդային կյանքի շրջանում, մինչև ծերունական շրջան։ Քանի որ յուրաքանչյուր կյանքի շրջանում յոդի քանակը, ճիշտ քանակը շատ անհրաժեշտ է բոլոր կենսական պրոցեսների համար։ Քանի որ երբ որ մենք ունենում ենք ֆունկցիայի խանգարում, իսկ ինչպես գիտենք, այն ֆունկցիաները, որոնք մասնակցում է վահանաձև գեղձի հորմոնները, շատ են, դրանք են սպիտակուցների, ճարպերի, աչխաջրերի փոխանակությանը մասնակցում, կարգավորում է աճի զարգացումը, սեռական գործունեությունը, սիրտանոթային համակարգի վիճակը, նյարդային համակարգը, այս բոլոր ֆունկցիաներին մասնակցում է։ Եվ երբ որ տեղի ունենում պակաս, տուժում են այս բոլոր ֆունկցիաները, կախված նրանից, թե ինչպիսի հորմոնների քանակ մենք ունենք, այսինքն նրանք ավել են, թե պակաս են, ըստ դրա գանգատները շատ տարբեր են լինում։ Հիվանդները ունենում են հիպոթիրեոզի ժամանակ, ունենում են անրանք անտարբեր են, ունեն հիշողության կորուստ, հոգնած են լինում, նկատվում է քաշի ավելցուկ, որը պայմանավորված է ոչ թե ճարպի քանակով, այլ այտուցների հաշվին է գնում դա։ Իսկ հիպերտիրոզի ժամանակ հակառակը, հիվանդները լինում են նիհար, նրանք ակտիվ են լինում, ունենում են երբեմն առիթմիաներ։ Ասեմ, որ առաջներում շատ տարածված էր հիպերտիրոզը, երբ հիվանդը այնպիսի բացի թողի վիճակում էր գտնվում, երբ առաջանում էր հիվանդի մոտ էկզոֆտալ, այսինքն աչքերը դուրս էին գալիս եւ այս պրոցեսը անվերադարձ էր։ Հիմա մենք այսպիսի հիվանդների չենք տեսնում, որովհետեւ դրանք բավականին վաղ են ախտորոշվում, ինչպես նաև բուժվում են և չի հասնում պրոցեսը դրա։ Իսկ որ ախտանիշները կարող են հուշել մեզ վահանաձև գեղձի հիվանդությունների մասին։ Շատ հաճախ մենք տեսնում ենք հիվանդության հետևանքները, կախված նրանից, թե ֆունկցիան ինչպես է դուժած, այսինքն մենք ունենք հիպոֆունկցիա, թե հիպերֆունկցիա, ախտանիշները կարող են լինել շատ տարբեր։ Հիվանդները հիմնականում գանգատվում են թուլությունից, հիվանդները դառնում են անտարբեր, քնկոտ, նշվում է հիվանդների մոտ մազաթափություն, լինում է նաև ճարպակալում, սրտի հետ կապված տարբեր խնդիրներ են առաջանում, արսողության հետ կապված փորկապություն, փորլուծություն, նաև շատ հաճախ հանդիպում է այսպիսի հիվանդների մոտ ցիկլի խանգարումներ։ Ախտանիշներից է համարվում նաև ջերմության բարձրացումը, երբեմն ցավ, որը ճառագայթում է դեպի ականջ, դեպի ատամ, այդուցվածությունը վահանաձև գեղձի, որը սակայն բնորոշ չի վահանաձև գեղձի մնացած բոլոր հիվանդությունների, սախրոնի, ենթասուր տիրոիդիտն է, որը շատ հաճախ չի ախտորոշվում, եւ եթե ժամանակին այն չախտորոշենք, ապա հիվանդը ստիպված է լինում ամբողջ կյանքի ընթացքում բուժվել հիպոթիրեոզին։ Եթե գեղձը չափերով մեծանում է, սկսում է ճնշել հարակից օրգանները, կախված նրանից, թե որ օրգանն է ճնշում, ըստ դրա մենք ունենանք տարբեր պատկեր։ Հիվանդների մոտ կարող են կլման ակտի հետ խանգարումներ, հևոց, սրտխփոցներ։ Սոնոգրաֆիկ հետազոտությունների ժամանակ ինչպիսի փոփոխություններ եք տեսնում։ Ասեմ, որ հիվանդները, հիմնականում հիվանդները գալիս են նաև ինչպես ինքնուրույն են գալիս, այնպես նաև մեր մյուս մասնագետներն են ուղղորդում սոնոգրաֆիայի, որոնք հասկացում են, որ հնարավոր է այդ հիվանդի մոտ լինել խնդիրներ։ Հիվանդը գալով մեզ մոտ անցնում է սոնոգրաֆիան, որից հետո կատարում ենք լաբորատոր հետազոտություններ, այնուհետև մոտենում ենք էնդոկրինոլոգին։ Երբեմն տեսնում ենք գեղձը չափերով մեծացած, որը կարող ենք տեսնել ինչպես դիֆուզ, այնպես էլ հանգույցների տեսքով։ Հանգուցավոր ասելով, դա իրենց ներկայացնում է հավաքական
ճանաչման հասկացողություն, որ իր մեջ ներառում է տարբեր տիպի ծավալային փոփոխություններ, որոնք մորֆոլոգիապես կարող են լինել տարբեր։ Այսինքն մենք կարող ենք տեսնել կոլոիդ, կիստա, ադենոմատոզ փոփոխություններ, հիպերպլաստիկ փոփոխություններ, որոնք ընդգրկում են հանգուցավոր խպիտ հասկացողության տակ։ Անկախ նրանից, թե հիվանդը ինչ ծանրությամբ է գալիս մեզ մոտ, ինչ հիվանդությամբ ուլում է գալիս, մենք կարողանում ենք մատուցել անհրաժեշտ ծառայությունները, որովհետև մենք կենտրոնում ունենք շատ տարբեր մասնագետներ և հիվանդին ցույց է տալիս կոմպլեքս մոտեցում։ Օքսիժեն բժշկական կենտրոնը համարվում է բազմապրոֆիլ բժշկական կենտրոն, որովհետև այստեղ և հետազոտությունները, և լաբորատոր ախտորոշումները, և բուժումները, ընդ որում բուժումը իրականացնում ենք և դեղորայքի միջոցով, և գերմանական սարքերի միջոցով, որոնք իրենց մեջ ներառում են և ֆիզիոթերապիան, և ասեղնաբուժությունը։ Այս բոլորը իրականացնում ենք մենք վայրում։ Շնորհակալ եմ բժշկուհի հետաքրքիր զրույցի համար, կարծում եմ մեր հեռուստադիտողներին կհետաքրքրի այս թեման, քանի որ վահանաձև գեղձի հետ կապված խնդիրները շատ ակտուալ են Հայաստանի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Ավո Խալաթյան, շատերը նրան ճանաչում են որպես երգիչ, մյուսներն էլ որպես դերասան։ Ես կասեի, նա հիանալի կերպով համատեղում է երգչի և դերասանի շնորհները, և պատահական չէ, որ խաղում է Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում։ Ողջույն իմ սերնդի ներկայացուցիչ Ավո Խալաթյան։ Շատ ուրախ եմ, որ այսօր միմյանց հետ զրուցելու ենք։ Դու ավարտել ես Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի դերասանական բաժինը։ Այժմ խաղում ես Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում։ Դերասան դառնալու որոշումը ինքնաբերաբար է ստացվել, թե դիտակցված, հաշվի առնելով դերասանական գեները մայրիկի կողմից։ Դա երևի ի վերուստ նշանակված էր արդեն, որոշված էր։ Ընտանիքս ինձ ուրեմն հարթեց այդ ճանապարհը ինձ համար։ Փոքր հասակից, կարելի ասել, մեծացա կուլիսներում Պատանի հանցատեսի թատրոնում, երբ աշակերտ էի, դա կլիներ առաջին հերթ, թե երկրորդ հերթ, ես միշտ դրա ծառանքում լինում էի Պատանյան հանցատեսի թատրոնում, ներկայ լինում փորձերին, ներկայացումներին, շփվում էի դերասանների հետ, ու սերս, կյանքս, ամեն ինչս նվիրեցի թատրոնին, կարելի ասել այդպես։ Ճիշտ ասած, նկարում էի զուգահեռ աշակերտական տարիներիս, հորս ուղղությամբ էի գնում, բոլոր ընկերները, հորս, մեր շրջապատը, բոլորը գիտեին, որ վերջո ես նկարիչ կդառնամ, քանի որ շատ լավ նկարում էի, ու վերջում 10-րդ դասարանում, երբ որ գիտեին, որ ես պիտի ավարտեի դպրոցս ու գնայի Գեղարվեստի ինստիտուտ, ավարտելու ժամանակ արդեն 9-րդ դասարանում էի, 10-րդ դասարանում որոշեցի, որ կտրուկ փոփոխություն ասես, հա, 180 աստիճան, ու որոշեցի, որ ես դառնալու եմ դերասան, ու գնացի ինստիտուտ։ Ես հիշում եմ, որ դեռևս ինստիտուտային տարիներին արդեն նկատվում էին քո ձայնային ունակությունները, հետո սկսեցիր երգել։ Պարզ է, որ երգը քո կյանքում ունի իր առանձնահատուկ տեղը, բայց ինձ պարզապես հետաքրքիր է, ով է գերակշռում Ավո Խալաթյանի մոտ, երգիչը, թե այնուամենայնիվ դերասանը։ Դերասանը, ես կասեի, քանի որ սիրել եմ միշտ սինթետիկ արվեստը, այսինքն երգող դերասանին եմ միշտ սիրել, սիրել եմ մյուզիկլային ժանրը, սիրել եմ երաժշտական ու օպերատային ժանրը, և ինչպես նշեցիր, պատահական չէր, որ Պարոնյան թատրոնում հայտնվեցի, քանի որ Պարոնյան թատրոնի պիեսներում այնպիսի կերպարներ են, որոնք և երգում են, և պարում են, և ավելի հարազատ էր, ավելի հոգեհարազատ էր ինձ, իսկ երգը այդպես կոնկրետ չեմ մտածել երբևէ զբաղվել, ալբոմներ թողել, տեսահոլովակներ նկարը անել, որպես երգիչ չեմ ուզել միշտ այդպես ներկայանամ, և երգել եմ իմ սիրած երգերը, երգը միշտ զուգահեռ ինձ հետ կա, բայց շեշտը, ինչպես ասում են, չեմ դրել երբեք երգչի վրա, ավելի շատ դերասանին։ Իսկ հիշում ես, երբ քեզ մոտ արթնացավ երգելու ցանկությունը, երբ հասկացար, որ դա էլ է քոնը։ Ասեմ, որ միշտ եմ երգել փոքր հասակից, խաղալու ընթացքում, մենակ ժամանակ, երգը միշտ ինձ ուղղորդել է, միշտ ինձ հետ է եղել, բայց 99 թվականին, 98 թվականին, երբ մայրս Փարիզից
Bereți ciarabastic, farizia asta ți-a murta ceară, tesa ierize, iar peste tesa mergi la manacnerii, scapesc, luh gorțoț, e musical, nercaiețum, vor riscapesc, iar evite schiz bereții, iar așa ștac în cariera ei. Iar chiară, ieșume, musaroga cantarinerin, vocalii de aseri jamanac, vor oricând nu țin nerin, de liner semestra ei, de liner. Dar va verci că nu ți-am zis ieri cum e Parizia asta, ți-am urtat ce are muzicliță atvați neși. Nu uite, muzicla în janără, droși mă veți, mi se știu, în ce vorăs. Isc ieri pe pe porțele, încă ieri cărel? Ce, ieri pe pe vorbim de vciunem, iar așa știa că în cărtuțim. Ce-mi ceara, ce-mi nota neși, e vetpes, horinel ieri și-at dăjvare. Aisincă, ce-mi uzun voci profesional mă veți în tale damele ce ele vin încă vă stau țeam și vor harțica ca mărtirca, băieți, ce-mi porțel, ești pe care. Այս տարի քեզ շնորհվեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում, ինչի համար շնորհավորում եմ։ Դու ինքդ սպասում էիր այս գնահատանքին և ինչ զգացողություններ ունեցար։ Նախ ասեմ, որ շատ ուրախ եմ, շատ մեծ պատիվ է 25-ամյա մեր անկախ Հանրապետության և Պարոնյան թատրոնի 75-ամյակի վաստակավոր կոլեկտիվի հետ միասին նախագահի կողմից ստանալ մրցանակ երիտասարդ դերասանի համար, իսկապես դա պարտավորեց նող է, դա ես եթե պիտի թողնեի գնայի բեմը, ուրեմն չեմ գնա, ստատեսպիսի մի բան փոխվեց իմ մեջ, դա շատ գովելի է և շատ ուրախալի մի փաստ է, որ շնորհում են երիտասարդներին։ Ավո, ճիշտ է, դու կոմեդիայի թատրոնում ես խաղում, բայց ես նկատել եմ, որ դրամատիկ դերերը քո խաղացանկում քիչ չեն։ Ունես սիրելի դեր, որին մի առանձնահատուկ սիրո սպասումով ես խաղում տվյալ այդ ներկայացումը։ Այո, կա, դա վերջերս վերականգնվեց Էլի մի կյանք, այսպիսի վերնագրով, դա Աղասի Այվազյանի Չարենցի Նամակներ ուղիչ տնից պիեսի, ուրեմն մասին է խոսքը, որտեղ ներկայանում են երկու չարենցներ, 26 թիվ և 37 թիվ, 26 թվականի այդ ոգևորված Լենինով, Ստալինով, Կարմիր Նաիրիով ոգևորված չարենցը և հուսահատված, լքված, ջղային 37 թվականի չարենցը, որը խաղում եմ ես, իսկ ներկայացնում ենք սիմվոլներ, երկու չարենցներ, մի հրաշալի ներկայացում, բեմադրող ռեժիսոր Երվանդ Ղազանչյան, նկարիչ Ռոբերտ Էլիբեկյան, սցենար Աղասի Այվազյան, երյակի ստեղծածը պատկերացնում ենք, թե ինչպիսի ներկայացում կլինի և իսկապես մեծ սիրով եմ խաղում այդ ներկայացումը, ինքը դրամատիկ գործ է, ճիշտ է, կատակերգական ելևէջներով, բաներով, բայց ինքը դրամատիկ, ծանր և խոր է գործ է շատ և շատ եմ սիրում։ Ավո, ունես երկու երեխա, որդի և դուստր, ծնողներից որ գծերն ենք ժառանգել, քեզնից ինչ են վերցրել և քո տիկնոջից նունեից։ Ասեմ, որ մենք ազնի հալալ ձևով բաժանվել ենք երեխաների արցում, երեխաներս ինձ շատ են նման, իմ մանկությանը, իմ շարժու ձևին, իմ ուրեմը կոմպլեկցիան, ֆիզանոմիան, վազելը, քայլելը, աչքերը, ժպիտը, իմ են, բայց նունեից էլ շատ-շատ բաներ ունեն վերցրած։ Հենրին, ես գիտեմ, որ տղաները մամային են նմանվում գնալով, ոնց որ երևում է քիչ-քիչ արդեն ձևափոխվում է Հենրին, գնում է դեպի նունեն, բայց Էլիզաբեթս, իմ աղջիկն է, Էլիզաբեթս, իմն է։ Հայերի մոտ սովորաբար այդպես է, երազում են որդի ունենալ, բայց հենց դուստր ունենում, միանգամից հալվում են։ Դա մի ուրիշ աշխար է, դուստրը մի ուրիշ աշխար է, ու նունեից վերցրելա Հենրին, ուրեմը այդ մաթեմատիկայի, այդ ունակությունը, տրամաբանությունը շատ առաջ, կազմակերպվածությունը, եթե վերցնեն լավ կլինի, ու ասեմ, որ իսկապես երևում է, որ նրանք մեր որդիներ,
մեր զավակներն են, այսպես 10-ից 10. Ավո սովորաբար հայկական ընտանիքներում հոգսերի մեծ մասը, այդ թվում նաև երեխաների դաստիարակության խնդիր, նկած է կնոջ ուսերի։ Իդեալական կնոջ և մոր կերպարի մասին կարծիքները շատ են։ Իսկ որն է ըստ քեզ իդեալական տղամարդու և հոր կերպարը։ Իդեալական հայրը կարծում եմ նա, որ պիտի ամեն կերպ փորձի թեթևացնել մամայի ծանր աշխատանքը, վերցնի հայրական, այսինքն հոր հետ կապված կարևոր կետեր դաստիարակության մեջ և չթողնի երբեք դրանք մամայի վրա կամ մեծերի վրա տան, կլինի տատիկը, կլինի պապիկը, աչքը երբեք բաց չթողնի, աչքը երբեք չկտրի իր զավակներից, ինչ ուզում է լինի, ինչ կանել, որ մայրը լինի ուրեմն անող, կատարող, այսինքն ամեն ինչ տեղադրին, բայց երբեք պիտի հայրը աչկաթող չանի այդ ամեն ինչը, պիտի միշտ վերևից, ինչպես տանիքի պապա, միշտ հսկի և այսինքն այդ բաները չխախտի երբեք։ Ավո, որքան էլ որ ընտանիքի անդորի պահպանման առաքելությունը կնոջ ձեռքերում է, պետք է խոստովանել, որ տղամարդուց է շատ բան կախված։ Ի վերջո, հարաբերությունները կառուցվում են փոխադարձ հիմքերով։ Ճգնաժամային իրադրություններ լինում են բոլորիս ընտանիքներում։ Որն է ընտանեկան ճգնաժամի հաղթահարման քո բանաձևը։ Սերը, երեխաները։ Ընտանեկան այդ ջերմությունը, երբ որ հավաքվում են կամ ճաշում են կամ նույնիսկ մի անկողնում բոլորը միասին լինում են, մի տեղ այդ ջերմությունը, այդ ընտանեկան լիարժեքությունը, ման ինձ թվում է փակում է, ջնջում է բոլոր այսպես փոքրիկ ու մանր խժդժությունները ընտանիքում։ Շնորհակալ եմ Ավո հետաքրքիր անկեղծ զրույցի համար, քեզ մաղթում եմ բազում հաջողություններ, հետաքրքիր դերեր և խաղաղություն, համերաշխություն ձեր ընտանիքում։ Շատ շնորհակալ եմ, մերսի։ Գրքերը ձևավորում են աշխարհայացք, իսկ կյանքը խմբագրում է այն, ինչ սովորել ենք գրքերից։ Մաղթում եմ լուսավոր օրեր։ Հանդիպենք հաջորդ շաբաթ առայժմ։